կարող ես մարդու հետ համաձայն կամ անհամաձայն լինել, բայց մարդուն նսեմացնելու իրավունք որևէ մեկս չունենք, ու դու շատ մեծ աջակցություն ստացար նաև քո գործընկերների կողմից, նույնիսկ մարդկանց կողմից, որոնք գուցե նույնիսկ քեզ ընկեր չեն եւ առանձնապես հարաբերություններ էլ չունեիք։ Ես ստացել էի հակառակը իմ խնդրի ժամանակ։ Նույն մարդիկ շրջապատներում տարածել էին դա, երբ որ այդ ժամանակ այդքան տարածված չէր, որ ես ինչ-որ խնդրի մեջ եմ։ Այդ աջակցությունը վերականգնեց իմ հավատը մարդկանց հանդեպ, որ ես չչարանամ։ Ում որ պլանավորել էի վատություն անել, կոպիտ ասած, վատություն էլ չակերտների մեջ, օրինակ, Ինչ վատություն պիտի անեի։ Չէ, օրինակ հետագայում իրանց տեղը ցույց տայի մի հատ, օրինակ, գիտեք, այս ժամանակ դուք սենց էիք արել, սենց մի հատ վատություն, վատությունը այդ առումով չէ, էլի։ Այսինքն կային օրինակ բլոգերներ, որոնք ժամանակին քեզ վատ էին վերաբերվել, բայց այստեղ աջակցեցին քեզ։ Բլոգերներ, մարքետոլոգներ, այո, մարդիկ կային, որ վատություն էին ինձ արել ու ես ուզում էի վատությամբ պատասխանել իրանց, ցավոք։ Ես դրա համար հիմա օրինակ ինձ մի հատ թաթիկներից խփում եմ։ Դու անսպառ միտք ունես, զարմանում եմ, թե ինչպես դեռ չես ընդգրկվել տարբեր նախագծերի սցենարական թիմերում։ Դու ունես այդ պոտենցիալը ավելի ընդլայնելու քո գործունեությունը։ Կարող է, չգիտեմ, դու ինքդ նկարես սիտքոմ, դու ինքդ լինես այդ ամեն ինչի հեղինակը, ղեկավարը, ինքդ մտածում ես այդ մասին, թե քեզ բավարարում է այն, ինչ հիմա դու ունես։ Կուզեի նման, օրինակ, սիտքոմ անել եւ այլն եւ այլն, բայց այս պահին ցավոք սրտի իմ վարկանիշը թույլ չի տալի, որ ես օրինակ գնամ գովազդատուի մոտ խոսեմ ֆինանսից եւ այլն եւ այլն։ Դեռ չունեմ այն վստահությունը, որովհետեւ ես այս 2 տարվա ընթացքում այդ վստահությունը մարդկանց մոտից վերացրեցի ու ես հիմա այդ կոպիտ ասած այդ երեսը չունեմ գնամ ասեմ, գիտեք, 6 ամսից մի հատ սիտքոմ եմ անելու, ինձ այսքան բյուջե տվեք։ Չեն հավատա։ Դրա համար ես հիմա այն ինչ ունեմ, մի հատ սա կամրացնեմ, ասենց հաստ սյուն կսարքեմ, 1-2 տարի հետո օրինակ մարդիկ կտեսնեն, որ մարդը փոխվել է, հիմա այստեղ է աշխատում, եթե անգամ չնկատեն փոխվելը, կնկատեն շահը իմ մեջ, որ այստեղ ներդնենք, սա կլինի։ Դիպլոմի համար ես ոնց որ ակադեմիական կրթություն ստանալու եմ։ Զուտ որ մարդկանց ցույց տաս, թե որ ինձ համար։ Դա այն Ռաֆոյին պետք է դեռ։ Այն փոքր Ռաֆոյին։ Այո։